Նախիջևանն ու մինչև Կուրարաքսյան հատումը պետք է վերադարձվի Հայաստանին, իսկ մնացած տարածքները Միխայել Սաակաշվիլիի ջախջախիչ գրառումը Ադրբեջանին։ Նախ նշենք, որ ինչքան էլ որ ցավալի է, այնուամենայնիվ Հայաստանում եւ Արցախում պատերազմական դրություն էր հայտարարված։ Բազմադարյան պատմություն կերտած հայ ժողովուրդը հերթական անգամ կանգնած էր գոյության պայքարի առջև։ Ամբողջ աշխարհը ծվարել է լռության մեջ, թվում էր չունեն աչքեր տեսնելու համար հայազգին պատածար հավիրքը, չունեն նաեւ ականջներ լսելու համար յուրաքանչյուր օր կորզված անմեղ ու բարի կյանքերի մասին։ Բայց հայազգին սատարողներ նույնպես գտնվեցին՝ Միխայել Սահակաշվիլին, ով Արցախա-ադրբեջանական հակամարտության ժամանակ ակտիվ կերպով հանդես էր գալիս հայազգին աջակցող հայտարարություններով, օրերս իր անձնական էջի մեջ շատ կոշտ գրառում է կատարել Ադրբեջանի մասին։ Կեցե բռնապետական հետամնաց Ադրբեջանը, որը մասնատելու ենք վաղը։ Նախիջևանն ու մինչև Կուրարաքսյան հատումը պիտի վերադարձվի Հայաստանին, մնացածի վրա կարող է մի քանի պետություն ստեղծվել համաձայն ազգությունների։ Ադրբեջանը արհեստական ստեղծված պետություն է, որը շուտով վերանալու է։ Հերթական անակնկալը սահմանազատման հարցը իրականացվում է հետնամուտքից։ Մինչ պաշտոնապես հայտարարվում է, թե համաձայն Սոչիի եռակողմ հայտարարության քննարկում են ընդանում այսպես կոչված սահմանազատման գործընթացը մեկնարկելու համար, այն վաղուց մեկնարկել և շարունակվում է։ Օրերս տեղեկություն տարածվեց Տավուշի մարզում անկլավները շրջանցող ճանապարհ կառուցելու մասին։ Ռուս զինվորականներն արդեն տեղակայվել են այն հատվածներում, բնականաբար, Հայաստանի Հանրապետության տարածքում, որտեղով պետք է անցնի սահմանը, դասական սխեմա, որը կիրառվում է Խոզնավար Սոտքից մինչև Տավուշ, ռուս-թուրքական եռակողմ համաձայնությունները թվում սահմանազատման հարցը իրականացվում են հետնամուտքից, իսկ պաշտոնական հայտարարություններն այդ հանգամանքը քողարկելու և դրանից ուշադրությունը շեղելու համար են։ Թե ինչ է սահմանազատումը խորհրդային քարտեզներով, պարզ է արդեն բոլորին։ Այսինքն իմաստն այն է, որ մինչև պաշտոնական փաստատերի կնքումը համաձայնություններն արդեն իրականացված լինեն։ Դրա վկայությունն են անակնկալ հայտարարությունները սահմանազատման հանձնաժողովի, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մեկնարկի և այլնի վերաբերյալ։ Դա եռակողմ համաձայնությունների շահառուներին Մոսկվային, Բաքվին ու Անկարային հնարավորություն է տալիս շրջանցել գործող միջազգային կարգը, երաշխիքներ ձևավորել համաձայնությունների կատարման համար, բացառել արտաքին այլ կողմերի և ձևաչափերի միջամտությունը և փաստատերով լեգիտիմացնել արդեն ստեղծված իրողությունները։ Դա անհնար է առանց Երևանի ստորագրության, և Փաշինյանի կառավարությունը հստակ իրականացնում է այդ համաձայնությունները։ Ինչ է ստանում դրա դիմաց Հայաստանը, Փաշինյանի թվարկած խաղաղ դարաշրջանը և այլ անհեթեթությունները կապ չունեն իրականության հետ։ Հայաստանի հանգուցային դերի գիտակցման, դրան համարժեք նախաձեռնությունների բացակայության պայմաններում ավելորդ է խոսել որևէ շահի և պահանջների մասին։ Գործ ունենք ողբերգական անմեղ սունակության և թշնամական ծրագրերին հպատակության իրողության հետ, թեև Հայաստանի հանգուցային դերը հնարավորություն էր շրջելու իրավիճակը, Բրյուսելի եռակողմ հանդիպումն ամրագրեց ասվածը։ Ալիևը հայտարարել է, որ Բաքուն ցանկանում է բացել Հայաստանի հետ սահմանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը իսպանական El País պարբերականին տված հարցազրույցում հայտարարել է, որ Բաքուն ցանկանում է բացել Հայաստանի հետ սահմանը, գրում է RIA Novosti-ին։ Մենք ցանկանում ենք բացել սահմանները Հայաստանի հետ։ Ներկայում Ադրբեջանի և Հայաստանի միջև կա երկաթուղիների բացման ամբողջական համաձայնություն։ Նախկինում Հայաստանը չէր պատրաստվում բացել ավտոմոբիլային ճանապարհ, սակայն մենք նրանց կարողացանք բացատրել դրա անհրաժեշտությունը։ Ակնհայտ է, որ առաջընթաց կա, ասել է Ալիևը, նա նաև նշել է, թե Ռուսաստանի և ԵՄ-ի ջանքերը ուղված Բաքվի ու Երևանի միջև հարաբերությունների կարգավորմանը փոխլրացնում են միմյանց։ Ես տեսնում եմ Ռուսաստանի և Եվրամիության անկեղծ ցանկությունը նպաստել երկու երկրների հարաբերությունների կարգավորմանը։ Ռուսաստանն ու ԵՄ-ն միջազգային հիմնական խաղացողներից են, նրանց շատ գործեր լայն օրակարգ ունեն։ Եթե նրանք կանոնավոր կերպով իրենց ժամանակը ծախսում են Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հետ հանդիպման համար, նշանակում է անկեղծորեն ցանկանում են օգնել։ Մենք չենք տեսնում մրցակցություն, ինչ վերաբերում է մեզ, ապա մենք տեսնում ենք, որ այդ ջանքերը լրացնում են միմյանց և նրանք կարող են աջակցել խաղաղ գործընթացին, ասել է Ադրբեջանի նախագահը։ Հիշեցնենք, որ նախորդին տեղի ունեցել Հայաստանի, Ադրբեջանի ղեկավարների ու Եվրոպական խորհրդի նախագահի եռակողմ հանդիպումը։